ներ մարզային նոր երթուղային ցանցի և ճանապարհաշինության վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության բնակավայրերի տրանսպորտային հասանելիության մակարդակը բավարար չէ։ 97 համայնք չի սպասարկվում ներմարզային երթուղիներով։ Այդիս պատճառով խիստ անհրաժեշտ ենք համարում Հանրապետությունում երթուղային ցանցի, մասնավորապես ներմարզային ցանցի արդիականացման ուղղված աշխատանքների անհապաղ իրականացումը։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարին արդեն ստացել էր համապատասխան հանձնարարականը, սակայն հարկ է նշել, որ տրանսպորտային համակարգի բարեփոխումները սերտորեն կապված են նաև միջպետական, հանրապետական նշանակության և համայնքային ճանապարհների տեխնիկական վիճակի հետ։ Տվյալ խնդրի շուրջ ունեցել են քննարկումներ, բայց կարծում եմ ժամանակն է սահմանել խնդրի լուծման հստակ վերջնաժամկետներ։ Այդիս պատճառով հանձնարարում եմ տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարին 3 շաբաթյա ժամկետում ամփոփել և կառավարության աշխատակազմ ներկայացնել Հանրապետության և մարզերի համար նախատեսված ուղեփոխադրման երթուղային ցանցի նոր տարբերակ, որի պարագայում կլուծվի նշված նաև 97 բնակավայրերի ներմարզային երթուղիներով ժամանակակից և հարմարավետ տրանսպորտային միջոցներով սպասարկման հարցը 3 շաբաթյա ժամկետում ակտիվացնել Հայաստանի Հանրապետությունում միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհների, պետական բյուջեից և վարկային ծրագրերով ֆինանսավորող շինարարական և վերականգնողական աշխատանքները և կառավարության աշխատակազմ ներկայացնել տվյալ աշխատանքների վերաբերյալ ամփոփ տեղեկատվություն 2017 թվականի նախատեսված աշխատանքների վերաբերյալ։ 1 ամսյա ժամկետում մշակել և կառավարության աշխատակազմ ներկայացնել ՀՀ ճանապարհների շինարարության և պահպանման հիմնադրամի ստեղծման անհրաժեշտության վերաբերյալ հիմնավորումը, հաշվի առնելով միջազգային լավագույն փորձը և ներկայացնել առաջարկություն նշված հատուկ հիմնադրամը ֆինանսական ռեսուրսների ապահովման և հնարավոր աղբյուրների վերաբերյալ։ Խնդիրը պարզ է։ Ուզում եմ 2 խոսքով մեկնաբանել, պարոն Մարտիրոսյան։ Մենք պետք է հստակ ռանգավորում ունենանք միջպետական, չգիտեմ, 1800 կիլոմետր, հանրապետական 1900 կիլոմետր, 3700 կամ 3800 համայնքային ճանապարհները, յուրաքանչյուրի գնահատականը տալիս ենք, այդ ցանցը էլեկտրոնային տարբերակով պետք է ունենանք, յուրաքանչյուր կտորի վերաբերյալ համապատասխան ինֆորմացիան մեջ է դրված, 1. Երկրորդը, բոլոր վերանորոգման շինարարության աշխատանքները կազմակերպելու ժամանակ քննարկեք տարբերակ, որ այդ շինարարների հետ մենք նաև պատվիրակելու ենք ճանապարհի հսկողությունն ու էքսպլուատացիան։ Ժամկետը երկարացնենք, որպեսզի ինքը իմանա, որ վաղը մյուսօր այդ խնդրի մեջ հանգնելու։ Այդ ամեն ինչը պետք է անել մաքսիմալ բաց թափանցիկ։ Տրանսպորտային ցանցը բաժանում եք լոտերի, որտեղ որ շահութաբեր կամ գործողները կան, որտեղ ավելացնում եք 97-ը, որը որ հետաքրքիր չի, որպեսզի լոտը լինի մոտավորապես մեր հաշվարկով շահութաբերության նույն նորմատիվների մեջ։ Ժամկետները քննարկում եք, երկարացնում եք, ոչ թե ամեն տարի, երկարատև, որպեսի պոտենցիալ ինվեստորը, որը գալիս է, հասկանալով, որ երկար բիզնեսը, պայմանը, ավտոմեքենայի մակարդակը եւ այլն, պրինցիպիալ, ռադիկալ խաղի կանոնները ստեղ դնում եք երկարատև հորիզոնով։ Պայմանավորվեցինք, շատ արագ սպասում ենք ձեզանից այստեղ լուծումներ։